Ես դպրոցում տեսել ենք շատ սիրուն, որ երեխեք սարքել են իրա ձերքերով։ Նապրիմեր գործել են, էլի նկարել են, շատ բան են արել ու շատ սիրուն էր, դրամա որ իրանք պուջուրներ են։ Նորքի 100 տանսաների աշխատանքներով հիացած այս փոքրիկը եկել է Վրաստանից։ Իմ Հայաստան համահայկական փառատոնի մասնակիցներից է։ Սիրիայից, Եգիպտոսից, Իրանից, Էստոնիայից, Ռուսաստանից ժամանած երգչախմբերի հետ հյուրընկալվել է Նորքի 100 տանը։ Երիտասարդներն այս օրերին հասցրել են ներկայանալ հայ հանդիսատեսին, վարպետության դասեր են առել տեղի խմբերքային արվեստի գործիչներից, մայրաթորում մասնակցել են խաղողորնեքի արարողությանը, հոգևոր դասի հետ միասին անգամ շարականներ են երգել։ Շատ հաճելի է բոլորի հետ շփվել, եւ երեխաներն են շփվում միմյանց հետ, եւ ղեկավարները, մեծ փորձի փոխանակում է սա, եւ կարծես նոր հոգեվոր լիցք է տալիս բոլորին։ Նոր թարմացնում են եւ ուխտը, եւ վերաբերմունքը հայրենիքի նկատմամբ, միմյանց ճանաչում ենք ազատ մթնոլորտի մեջ։ Փառատոնն անցկացվում է Մայրաթոր Սուրբ Էջմիածնի եւ Սփյուռքի նախարարության համագործակցությամբ։ Միմյանց ողջունելուց հետո Նորքի 100 տան շողակատ երգչախումբը հյուրերի համար կատարեց դասական կոմպոզիտորների ստեղծագործություններ։ Նորքի 100 տանսաները բեմը տրամադրեցին Արաբկիրի 100 տան կանթեղ երգչախմբին։ Շատ ուրախ ենք, որ վերադարձել են, թեկուզև ժամանակավոր, ամեն դեպքում շատ հաճելի կլինի շփումը նրանց հետ։ Իհարկե շատ բաներ մենք իրենցից կսովորենք, միգուցե շատ բաներ իրենք մեզանից սովորեն։ Թեև փառատոնն ունի հստակ սահմանված ծրագիր, սակայն հյուրերի համար անակնկալ էին պատրաստել կրկեսի դասարանի սաները։ Փոքրիկ ակրոբատներն իրենց զվարճալի ու միաժամանակ բարդ համարներով զարմացրեցին իրենց հյուրերին։